Հարվածաալիքային թերապիա։ Որոշակի ողնաշարային հիվանդությունների և նյութափոխանակային խանգարումների ժամանակ առաջանում են կրնկի խիթեր, շպորա, որը բավականին դժվարացնում է քայլքը, հատկապես որոշակի հանգստից հետո կամ առավոտյան, անկողնուց վեր կենալիս, առաջին քայլերը անելիս։ Խիթը դա ոսկրային գերաճ է, որը կարող է առաջանալ անմիջապես կրնկի տակ կամ հետկրնկային գարշապարային հատվածի աքիլեսյան ջլի կպման տեղում և դրա հարակից գոտում։ Որքան մեծ է գերաճը, այնքան ավելի շատ է ցավային համախտանիշը։ Հարվածաալիքային թերապիան համարվում է տվյալ խնդրի բուժման ոսկե ստանդարտը, քանի որ չի իրականացվում վիրահատական միջամտություն իր հետվիրահատական բարդությունների պատճառով։ Հարվածաալիքային թերապիայի միջոցով փոքրացվում է գերաճի չափսերը և վերացնում ցավային համախտանիշը, բերելով բուժառուին աշխատունակ և լավ վիճակի։ Եթե առկա են հարթաթաթության որևէ տեսակներ, ապա այն կորեկցվում է պարտադիր ներդիրներով։